Բայց այդ ինչու ասեմ, որովհետև հայեցակարգերի ստեղծման մասին են, միասին գործում ենք եւ ընտանիքը առանցքային թեմա է։ Իմիջայլուց այս բառերը շատ փոսակված ձգեր ունեն։ Ուսամ որ կտեսնեմ իրենց, այլ այն ոստիկանի պես չեն լինի ասելու, որ եւ այլն, մեր Աշոտին միացեմ ծեծելու հարվածելուց, որ խոսեն են, կար չունի։ Ժողովուրդ ջան, սա մեծ մարտահրավեր է մեզ համար, ընտանիքը շատ մեծ մարտահրավեր է, եւ բազում առիթներով խոսել եմ այս թեմայով, գոնե երկու բառով հիմա ամրադառնում իմ մտածումները, ասեմ պատկերը, չեմ մտնելու մանրամասն, հոգևոր իմաստով աստվածաբանական մտքով ընտանիքի մոդելը Սուրբ Երրորդությունն է, այդ սիրո կապը, որ մեր աստվածության երեք անձերի միջև գոյությունում, եւ մարդը ստեղծվածը Աստծո պատկերով, մեր աստվածաբանական հոգևոր ընկալմամբ, Աստծո պատկերն էլ համայնական պատկերն է, մենակ չի ստեղծվել մարդը, այլ մարդը դարձել է մարդ, եւ ստեղծվել է կինը, եւ ստեղծվել է տղամարդը եւ կինը, կինը եւ տղամարդը, երկուսի գոյությունն է, որ մարդու ստեղծագործության գագաթը, այլապես առանձին տղամարդը կամ առանձին կինը, ուրեմն մարդու ամբողջ արժեքը իր համայնական նկարագիրն է, այնպես ինչպես Սուրբ Երրորդությունն է, եւ ընտանիքը, ընտանիքով է ստեղծված մարդը, կամ մեր պարագային ուղագի, սա հիմնադրույքն է, շատ մանրամասնություններով չեմ ուզում այդպես մոտ գործել, ուրեմն մեր 44 օրյայի ժամանակ, մեր հայրենական պատերազմի ժամանակ, որը չի ընդհատվել, ակտիվ գործողությունների ժամանակ եւ նրանից հետո, թե Տավուշի մեր շրջանում, թե Երևանում, եւ թե այլ ուղղ որ եղել եմ, ուրեմն ուղղ որ եղել եմ, մոտավոր չասեմ, 130 մեր երիտասարդներից, մեր հերոս տղաներից ուղարկավոր են այս ձեռքերով իմ քահանա հայրենի հետ, եւ դրանից հետո էլ ընտանիքներին եմ այցելել քանի անգամ է, բայց պատկերը ինչ է եղել, չեմ չափազանցում, մեր տղաները կան, ուրեմն այդ 130 ընտանիքներից կամ եղել են միակը, կամ տանը եղել է երկու զավակ, որից մեկը մեր տղան, ընդամենը 10 ընտանիք են եղել, որ ունեցել են 3, 4 եւ 5 զավակ, ներառյալ մեր հերոս զավակը, 130 ուրեմն 130-ը տեսեք եւ ընդամենը 10 ընտանիք, որ 3 եւ ավելի զավակ ունեն, եւ այդ պատկերի առջև էի, որ ամեն տան մեջ տեսնելով այդ պատկերը, այնպես չէր, որ մենք չգիտենք, բայց երբ սրացած վիճակում ուղղակի շոշափելի աչքի դարձելն է, աղետի մեջ կանգնած ես տեսնում, գնահատականները այլ են դառնում, եւ շատ պարզ, ինձ համար առանց կաշկանդումի եմ ասում սա, վիրավորվողը վիրավորվի, չվիրավորվողը թող չվիրավորվի, բայց դա ճշմարտությունն է, եթե բժշկական խնդիրներ չկա,
Այս պատկերը նշանակում է, որ մենք Աստծոյի կեղծիքի մեջ ենք ապրում։ Մենք երեխա, այն որ ասում են, չէ, մենք երեխայասեր ենք, երեխա չենք սիրում, բացարձակ չենք սիրում։ Եթե ասում ենք, ես ինչ բանը սիրում ենք, շատ ենք ունենում, չէ, թող որ սիրում են, շատ են ունենում, չէ, չեն ասում, դե ես կան, չէ, շատ, ինչքան հնարավոր է շատ։ Երեխան ինչ է քիչ մեր կյանքում, պատճառը որն է դրա, բացարձակ սոցիալական չի այդ պատճառը, շատ թեթև կարող է լինել։ Նույնիսկ սոցիալական խնդիր, այսինքն որևէ խնդիր չունեցող տնտեսական մարդիկ էլ են այդպես։ Հետևաբար պատկեր ու բարը էությունը այս հարցի, ուրիշ տեղը, մենք որովհետև մեր զավակներին բեռ ենք համարում, օգնություն, ասում ենք հայկական առածել կա, չէ այդպես, հայկական չի, ժարգոնային առած, ասում են, մեկ ունենանք լավը լինի, մեկը թող լինի լավ լինի, այդպես ասում են, թե չեն ասում։ Երկրորդը, դեռ չծնված, արդեն մենք մտածում ենք ինչ պետք է հարցնի, ինչ պետք է կապի, բայց մյուսների հետ ինչպես պետք է լինի, ինչ միջոցներ պետք է ունենա ձեռքին, ինչ տեխնիկապես զարգացած ամենավերջին ճիճը պետք է լինի, ինչ կրթություն պետք է ստանա, ինչ միջոցներով պետք է ստանա, եւ այդ բոլորը խոսելուց կամ մտածելուց հետո է որոշում, քանի երեխա ունենալ, եւ առավելագույնը լինում է դժբախտաբար երկուսին։ Հետևաբար միշտ ասում եմ, երեխան բեռ չէ, երեխան օրհնություն է, ինչպես ամեն մեկս ենք մեր ընտանիքի մեջ եղել, եւ այդ օրհնությունից կտրել են։ Մենք երկրորդ նշանակում ապրել կեղծիքի մեջ ուղղակի, մենք երեխա ուրեմն չենք սիրում, մենք երեխաներ ունենում ենք ինչու, որ մենք ծնողներին բավարարենք, որ ծնողները ասեն, որ թորնիկ ունեն, որ նաև մյուս կողմից հասարակության մեջ հանկարծ չխոսեն, որ այս ընտանիքը երեխա չունի, եւ մնացած բոլոր արտաքին ճնշումները, բայց այնտեղ բովանդակային էության իմաստով որևէ հարց չկա, որևէ հարց։ Եվ նաև ինչը պետական քաղաքականության մեջ հիմա ինչ-որ բաներ փորձել են անել, չանել, դա չգիտեմ ինչ կարող արդյունավետ, բայց երբ որ օրինակ մարզպետարան մտնում է մարդը 6-7 երեխայով, ինչ են ասում, գիտեք, քեզով էր ասում այդքան ունենային, սա է միտքը, քեզով էր ասում այդքան ունենային, 6 երեխայով մարդու, 7 երեխայով մարդու, փոխարեն բոլոր ուժերը մոբիլիզացնելու, որ եթե խնդիր ունի աջակցելու, ընտանիքը վեր բարձրացնելու, ասում որ քեզով էր ասում էր կամ ունենային։ Եվ այո, միշտ ասում եմ, կեղծիքի մասին ասա, կեղծիք, հապիություն, երեխա սիրողը շատ երեխա է ունենում, ինչ որ սիրում ես, շատ ես ունենում, սիրածը, երևույթը, արժեքը և այլն քիչ չես ունենում, ոչ մեկ այդպես չի վարվում։ Եվ հետևաբար մեր օրերը հենց նաև այդ մեծ մարտահրավերն է, ամենամեծ մարտահրավերներից մեկն է, մեր անվտանգային, ֆիզիկական անվտանգային խնդիր, մեր ժողովրդագրությունն է մեծ խնդիր, եւ հատկապես այդ բառը չեմ սիրում, ներարտադրողական ժողովրդագրությունը, ես այդ բառը փոխարեն ասում եմ համաարարչական, համաարարչական ժողովրդագրությունը։ Եվ ինչ է լինում, դրա փոխարեն ինչ պետք է լինի, մեր կյանք տարբեր ազգություններ պետք է գան, բնականից գրավել են տեղերը, որ պետք է գրավեն, եւ առ մյուսով նաեւ այդ անվտանգային խնդիրները ավելի սրացած կլինեն, ամբողջ սոցիումը կփոխվի, պատկերը կփոխվի, լրիվ արժեքների իմաստով կփոխվի, ինքնության ընկալումը կփոխվի, եւ ինչ կլինի մեր կյանքը, մենք էլ ինչ կանենք դրանից մի քիչ այսպես
նեղված չհամարելու, որ դա մեր մեղքովը, մեղքը գնանք, կգնանք մի ուրիշ տիպ մեղտեղ մեզ հարմարավ ապրելը։ Եվ ում կմնա մեր երկիրը, ում կմնա մեր սրբությունները, շիրինները, մեր կյանքը ընդհանրապես, անհասկանալի երևույթների։ Հետևաբար, մի պսակած զույգերի շատ եմ ասել այս մասին։ Շատ երեխաներ պետք է ունենա, շատ, նորից եմ կրկնում, եթե որևէ բժշկական և այլն տարբեր արգելանքներ չկան, շատ երեխաներ պետք է ունենալ ոչ միայն ձեզ համար, այլ նաև այդ բոլոր տղաների համար, ովքեր այդ նույն երջանկությունը չեն ունեցել, հենց իրենց համար պետք է ունենալ առաջներ։ Եթե եղել է ամեն օր, այս 4 տարվա մեջ ամեն անգամ խորանից հնչած, մեր պսակադրվող զույգերին խորանից հնչած իմ առաջին պատգամը։ Ամեն անգամ, ես չեմ, ոչ մի ձևով չեմ կաշկանդվել դրա մասին խոսելիս։ Անկախ նրանից մեկը նեղվում է, չի նեղվում, դրանից ինչ է փոխվել մեր կյանքում, ոչ մի բանը չի փոխվում, ճշմարտությունը չի փոխվում, ճշմարտությունը դա է։ Եվ այո, պետք է մեր զավակների, մեր տղաների համար, այդ նույն ճանապարհի համար նահատակություն, այդ փառքի պսակը ստացած մեր հերոսների համար, հենց իրենց համար, ոչ թե փոխարեն, զավակներ ունենան, շատ զավակներ ունենան։ Սա է նշանակում, նա մեր նույնության պատկանելությունը մեր տղերքի հետ։ Սա նաև այն մեծագույն ճանապարհն է այդ նույնությունը արտահայտելու։ Եվ նաև ընտանիքի առողջություն ունենալու։ Ես ասում եմ միշտ, ընտանիքը 3 զավակով է սկսում, ձևավորվում է ամուսնության պահին, բայց սկսում է 3 զավակ և նրանից վերի։ Նա պատկերացեք 6, 7, 8, այստեղ մարդիկ կան 4-5 զավակներ ունեցող, 3 զավակներ ունեցող, սեղանի շուրջ նստած անունները շփոթեց, ինչ լավ բան է, չէ՞, օրը գիշերը արև չտանք են, անընդհատ հալած են, անընդհատ ամեն մեկը մի բան ուզի, քաշիշ են, դեպի մեծանա, տարբեր համալսարաններ գնաց, ամեն մեկը մի նշանավոր մարդ դառնա, նշանավոր, բոլոր մարդիկ նշանավոր են, ազդեցության իմաստով, տարբեր համալսարան բարձր կրթություններ ստանան, հայրենիքի պետությանը զինվորագրվեն, ինքնություն ունեցող մարդիկ, մի ընտանիքից 7 հոգի ասենք, 6 հոգի, մեկը կենսաբան լինի, մեկը հոգևորական լինի, մեկը բժիշկ լինի, մեկը իրավաբան լինի, մեկը, այդ ամենամեծ ներդրումն է այդ ընտանիքի կյանքում, բոլոր կողմերից պաշտպանված կլինի։ Իսկ ամենավատ բանը, որ կարող են մեր ծնողները գործել, 1-2 երեխայի պարագային, Եվ մեր կյանքի ձերունով, այդ զավակները աջակցություն չունենան ընտանիքից, հույն եղբայրը չունենան, որոնք աջակցելու են իրենց, մնան մեկը կամ 2 առավելագույնը, ամենահարազատ օջախից կամ բջիջից, միավորից աջակցություն չունենան, սա ինչ էգոիզմ է, չէ, անձնասիրություն։ Չէ, հոգնենք, բան չանենք, եվ այլն, հիմա 21-րդ դարում նաև ֆիզիկական տեսքի մասին են շատ մտածում մարդիկ, բնական է, լավը, որ այդպես է, բայց ամբողջ շեշտադրում այնտեղ դնելը այդքան էլ լավ չէ, եւ դրա պատճառով քո ամբողջ կենսագործունեությունը կտրես, մի խոսքով, շատ կարևոր է սա, եւ մի բան է, որ քիչ առաջ պարոն Պողոսյանն ասում էի, ընտանիքի ամենամեծ խնդիրը այսօր, այս 21-րդ դարում, երբ իրավունքի գործոնը մտցնում են տուն, սեր է մի լուսամուտով ճամփելով, ընտանիքում ներքին հարաբերությունները ամուսինների, մեծ հայրերի, մեծ ծնողների, զավակների միջև փոխադարձ, պետք է լինի սիրո, ոչ թե իրավունքով, ոչ թե պարտականություններով, այլ սիրո։ Այդ սերը բոլորն են, իրավունքն են, պարտականությունը, ամեն ինչ իր մեջ ամփոփում է, բայց
ես չի լինում գործերի բաժանում տան մեջ։ Ես մի քիչ գրեկացնում եմ պատկերը, գործերի բաժան չի լինում, լինում է սիրո ճանապարհորդություն։ Եվ սա էլ շատ շատ ամենակարևոր 21-րդ դարը մեզ ուզում է իրավունքը մտցնել տուն, տուն թողնել, կնոջ իրավունքը, տղամարդու իրավունքը, հա տղամարդու իրավունքի մասին չեմ խոսում իրականում, կնոջ իրավունքը, երեխաների իրավունքը, երեխայակենտրոն, մեր չմանրան դրա մասը, չէ, ինչքան սուտ է դա, ինչքան սուտ, երեխայի ամենամեծ իրավունքը իր պաշտպանված լինելը իր տան մեջ, ոչ թե իր տնից պահանջ ունենալը։ Այդ ուրիշ թեմա է, խոսենք դրա մասին մի օր։ Երանի օրերը հաղթանակած, մեզ մի քիչ հանգիստ տան մտքին, օրս գաղափարների մասին շատ խոսենք, շատ քննարկենք, շատ-շատ քննարկենք, ոչ միայն ընտանիքի, այլ ամեն ինչի մասին, ինչ որ մեզ հասանելի է, մեր հոգով էլ մտքով էլ, ամբողջ թեմայով խոսենք, չէ բայց, հարց ունենք ժողովուրդ, Այդ պարտվել են մի
ավիշկարկ։ Անցել են երկրորդ էտապը։ Լրատվական դաշտը, որի շատ ներվել են, երբ ես ասել էի, ինչ եմ ասել, կոյուղաջուր եմ ասել, ինչ եմ ասել եւ այլն։ Ինչու եմ ասել։ Եվ գիտեմ երբ եմ ասել եւ ինչու։ Որովհետեւ համալսարանի դիմացը, երբ ես ասացի, որ դասախոսների դուք կոչված եք, համալսարանը Բյուսովի դիմացը, դուք կոչված եք սերում պատրաստելու, հոգով սերում, նվիրական սերում, դեք ինչ որ դասավանդում եք, ձեր դասավանդացին համարժեք նաև կյանք ու գործ դառնա դա, բայց դուք ողորմելի սերում եք ուզում պատրաստեք, ողորմելի ինքնուրույն չունեցող, նստում եք գրասեղանի առջև, խոսում եք, մեծ-մեծ բաներ եք փրկում, խոսում եւ այլն, ինչ եք պատմում, ինչ ստեր եք խոսում, սուտ չեք խոսում, ճիշտ եք ասում, բայց ձեր էությունը սուտ է։ Երբ գալիս է ժամը դրանք իրագործելի դարձնելու, դուր եք փակում, դռները փակում եք եւ հալացում եք, դասախոսներին ովքեր չեն ենթարկում ձեզ, հալացում եք, գործից անում եք, ահա ասում եք, ասեմ թե չասեմ, ահա ասի, հենց հիմա